աշխատանք չունեի։ Դեռ գործ չկա։ Ներողություն ինձ ի բարեկամ սովորածի։ Կազմակերպության շնորհիվ ես մի 20-ատ մեղու ավելացրի, ինչև հետ ես նա բավականի հաշվում եմ ժամանակ մտածում եմ ավելացնելու, ասեմ որ դեռ ընդհանրություն է, որ կարելի իրացնեի 10 հաշվելը որոշակի օգնել եմ և այլն, ոնց կարելի ասեմ թե Ինչքան ասես կարտադրել, ես ինձ ասեցի։